Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Այս խոսակցությունները երկրի ղեկավարի մակարդակով որքանով կարող են վնասել գործընթացին, և դուք տեսնում եք Հայաստանի ղեկավարությունը որևէ քայլ անում է գերիներին վերադարձնելու համար։ Վերադարձնելու համար քայլ չի անում, անում է հակառակ քայլը, որպեսզի այդ գերիները երբևէ գոնե այն պահը, քան դեռ իրենք են իշխանության, որևէ հնարավորություն չունենան վերադառնալու։ Եւ ինչու ենք մենք միայն անընդհատ խոսում մեր 8 ռազմաքաղաքական վերնախավիչը, որ այնտեղ կան նաեւ այլ գերիներ, հա, այլ պատանդներ Բաքվի կողմից վերցված, եւ ստացվում է այնպես, որ իրենք որպեսզի այդ 8-ը չվերադառնան, նույնիսկ այն հարցով այլևս չեն զբաղվում, այլևս դա իրենց օրակարգում չկա, դա ակնհայտ է։ Շատ այո, այդ օրվա իր խոսքը Ռուբեն Վարդանյանի մասին խորհրդատելության ցուցադրություններ անձի նկատմամբ, նաև ղեկավարի ոչ կոմպետենտ լինելը, ինչ է նշանակում ղեկավարը առ այսօր, օրինակ, չգիտի ինչի համար էր այդ մարդը այստեղ, դա նշանակում է, որ ինքը ուղղակի չի տիրապետում, հա, իր լիազորությունը, ինքը չգիտի ինչ պիտի անի որպես ղեկավար, եթե առ այսօր չգիտի։ Իսկ դա այո, առաջի անգամ չէր, որ հա ինքը հանրային կերպ ուղերձ էր հղում Բաքվին եւ միջազգային հանրությանը, որ Հայաստանը բացարձակ շագրգռված չի եւ չունի նպատակ եւ չի էլ ուզում այդ մարդիկ որպեսզի վերադառնան այնտեղից, եւ սա հերթական նաեւ կոնկրետ անձի նկատմամբ ապելության քարոզներ, որտեղ էլ եւ ուղորթեց, հա, ինքը ուղորթելու ուժեղ հնարավորություններ եւ ունակություններ ունի, ուղորթեց ադրբեջանական կողմին ավելի խիստ ու ավելի դաժան գտնվել կոնկրետ այդ անձի նկատմամբ։ Սա իրենց իրական պատկերն է, իսկ եւ բայց մենք գոնե գիտակցում ենք, որ առանց Հայաստանի իշխանությունների քայլերի մենք, այո, այսօր շատ կառույցներ կան, որոնք տարբեր հարթակներում բարձրացնում են գերիների վերադարձի հարցը, եւ ստանում ենք արձագանքներ, ստանում ենք, որ այո, անօրեն է, որ զուտ, հա, այդպես իրավունքի առումով անօրեն են ինչ որ տեղի ունենում, սակայն եթե իշխանությունները որևէ քայլ չեն անում, ապա այդ հարցի լուծումը եւս շատ մշուշոտ է։ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ խաղաղության պայմանագրից գերիների հարցը առանձնացվելու է, սա արդյոք ավելի չի բարդացնում, և երբ ասվում է իշխանության կողմից, որ ամենօրյա աշխատանք է տարվում գերիների հետ վերադարձի հետ կապված, որ հարթակում է տարվում, ինչու դա այդ մասին չի ներկայացվում։ Տեսեք, սա էլի մանիպուլյացիա է, փափուկ բարձ դնել է ժողովրդի գլխի տակ, որ ուրեմն կարևոր է, հա, որ մենք առանձնացրել ենք։ Գիտեք, դրա լուծումը շատ պրիմիտիվ է։ Եթե դու գնում ես խաղաղության գործընթացի, որը այսպես քաղաքական, իրավական ինչ-որ հարթակներում գործընթաց է, ապա կա ընդհանրապես հումանիտար հարթակ, որում դու պիտի լուծումները 10 օր անցնես մնացած հարթակներին։ Ինչ է նշանակում այսօր ինչ-որ հարցեր քննարկել, երբ դու քո խաղաղության օրակարգի քննարկման քննարկող մյուս կողմի հետ ունես խնդիր հումանիտար մակարդակում, դու պիտի այդ բոլոր խնդիրները լուծես, նոր կարողանաս անցնել։ Այսինքն, եթե այսօր Ադրբեջանը քո առջև պայման է դնում, սահմանագծում սահմանազատում անելու, չգիտեմ, սահմանադրություն փոփոխելու, եւ այդ պայմանները ինքը դնում է, որովհետեւ դու խաղաղության օրակարգին կարողանաս գնաս կամ պայմանագրի ստորագրես, դու այնքան ոչինչ քեզնի չես ներկայացնում, դու չես կարողանում դրա առաջ գոնե դնել հումանիտար խնդիրը, գեյների վերադարձը, եւ 8 ռազմաքաղաքական վերնախավի Արցախի եւ մնացյալ մեր բոլոր պատանդ եւ գերի անձանց։ Երեք Սիրանուշ Ստակյանը նշեց, որ Բաքվում պահող հայերը պատանդներ են, որոնց պահում են այնտեղ պայմանականորեն, եւ քաղաքական շահերի հետապնդմամբ է պայմանավորված նրանց վերադարձը։ Այս պարագայում ինչ քաղաքականություն պետք է վարի հայկական կողմը վերադարձնելու Բաքվում պահող բոլոր հայերին։ Նախ իր բոլոր քաղաքական գործընթացները պիտի սկսվեն հայանպաստ քայլերից, հա, իրենք ընդհանրապես որևէ հայանպաստ քայլ չեն անում, ինչ վերաբերում է պատանդների մասով, ես ասեցի, որ ռազմաքաղաքական վերնախավի նկատմամբ կա հատուկ ընդգծված այդ ատելությունը, եւ ինչու՞ չէ նաեւ վախը, հա, այդ մարդկանցից իրենց գալը առաջինը ոչ թե Ադրբեջանն, այլ Հայաստանի իշխանություններին ձեռք չի տալիս, որտեղ կան այնտեղ մարդիկ, ովքեր այդ իրականությունը բացահայտելու են, այն բոլոր այն ամեն տեղի ունեցած, ինչ տեղի ունեցավ այս 4 տարիների կամ 6 տարիների ընթացքում, ի վերջո իրենք ասելու են, եւ դա կլինի են
պայթուցիկ են ռումբը, որը կլինի այս իշխանություններ տակ, հասկանալի է, որ դրանից ելնելով իրենք որևէ քայլ չեն անում։ Իսկ եթե լինեին այն իշխանությունները, ովքեր իրոք իրենց առջև ունեին նպատակ գերիներին վերցնելու, դա կարծում եմ դիվանագիտական աքսիոմա է, հա, ինչպես վարել այդ գործընթացը բանակցային։ Ընդհանրապես բանակցային գործընթաց սկսելուց առաջ պետք է դու կարողանաս քո պատանդներին հետ բերել։ Պիտի լինի այդպիսի պահանջ, նոր նստես ինչ որ հարցեր քննարկես, որովհետև մենք գոնե տեսնում ենք շահագրգռված կողմը, դա Ադրբեջանն է։ Ինչով է շահագրգռված? Զավթելու, զիջումներ կորզելու Հայաստանի իշխանություններից։ Եվ դու դրա դիմաց որևէ պահանջ, որը հումանիտար է, չես դնում։ Սակյանը նաև նշեց, որ Արցախի ղեկավարությունը կարող է աշխատել Ֆրանսիայի հետ, ունենալ Ֆրանսիայի հայցն ընդդեմ Ադրբեջանի։ Ինչպես է պատկերացնում այս գործընթացը և ինչ քայլերի է պատրաստվում։ Գիտեք, մենք տարբեր գործընթացների դիմել ենք, այնպես չի, որ չեն եղել, տարբեր խողովակներով, դա կլինի դիվանագիտական, ոչ դիվանագիտական, մեր Սփյուռքի հայրենակիցների, հա, այնտեղ հայրենակիցների միջոցով ենք նաև գործընթացների դիմել, և փաստը ցույց է տվել, մենք ժամանակ առ ժամանակ դատական պրոցեսներ ենք ունեցել, ճիշտ է, մենք տեսել ենք Ադրբեջանի պատասխանը, որովհետև չկա որևէ պետություն, որը այսօր պատրաստ է և պատրաստ է պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ։ Գիտեք, դատական հայցերը, հայտարարությունները, դրանք լավ են, այդ պահին մենք լավ ենք զգում մեզ, այդ պահին մի փոքր իբրև թե Ադրբեջանը նեղվում է, բայց մենք տեսնում ենք դրա պատասխանը, իսկ այսօր այս վարվող քաղաքականության արդյունքում Հայաստանի իշխանությունների որևէ երկիր չի գնալու և պատժամիջոցներ չի կիրառելու, եթե Հայաստանը չունի նպատակ, նման նպատակ չունի, ապա ինչու պիտի շահագրգռված լինեն այլ պետություններ։ Տիկին Հակոբյան, արդյոք կար հնարավորություն ոչ թե Արցախից դուրս գալ, այլ ինչպես շատ գործիչներ են նշում, ընդ որում նաև Արցախից, որ բանակցել, ապրել Արցախում, այդ տարբերակը հնարավոր է, թե ոչ։ Սուտ են ասում, և այստեղի գործիչները, և Արցախի այն գործիչները, որ նման բան են ասում, գոնե ինչքան որ հնարավոր էր, հա, եթե ունեցել եք կապեր մարդկանց հետ կամ մարդկանց եթերները ուղիղ, որ արվում էր այն ժամանակ սոցիալական ցանցերում, դուք տեսնում էիք, որ ցեղասպանություն է Արցախում տեղի ունենում։ Սեպտեմբերի 19-ին իրականում ցեղասպանություն էր, դա պլանավորված, ոչ թե այնպես սա հանկարծակի տեղի ունեցավ, այլ պլանավորած ցեղասպանություն էր, որի արդյունքում իսկով ասեց, որ բանակցություններ չէր վարվում։ Ով ասեց, բա ինչով էր զբաղված իրենց կարծիքով Արցախի նախագահը։ 24 ժամ անդադար, գոնե 19-ի, հա, պատերազմի սկսելուց անդադար ինքը բանակցային գործընթացում է եղել, ադրբեջանական կողմը որևէ պայման չէր ընդունում, որևէ բացի պահանջներ դնելուց ինքը որևէ պայման չէր դնում, և իր պահանջի չկատարման արդյունքում այդ պայմանը, որ այսինքն հակառակ դեպքում ինքը ուղղակի ցեղասպանություն է իրականացնելու բոլորի նկատմամբ, եթե կային այդպիսի գիտակ մարդիկ Արցախում, որոնք այսօր տարբերակներ են ասում, բա ուր էին այն ժամանակ։ Մենակ Սամվել Բաբայանը լայն լիազորություններով պետնախարի պաշտոն էր ուզում Ադրբեջանի հետ բանակցելու համար և չստացավ։ Գիտեք ինչ, իսկ առանց ինքը այդ լայն լիազորություններով պետնախարարի պաշտոնը, առանց ունենալու, ինքը օգոստոսի 28-ի լույս 29-ի գիշերը, երբ մենք ողջ գիշեր ազգային ժողովի շենքում էինք, ինքը իլուր բոլորի հայտարարեց, որ 15 կետանոց փաստաթուղթ ունի փոխանցած Ադրբեջանին, որը կարծես թե սիրով ընդունվել է, և ինքը սպասում է պատասխանին, և մեր զարմանքին ու բազմաթիվ հարցումներին այդ ինչպես կարող է սովորական քաղաքական ուժի ղեկավարը կարողանա ըստ էության բանակցային գործընթաց տանել Ադրբեջանի հետ, այդպես էլ անպատասխան մնաց, և առ այսօր որևէ մեկը չի ասում, ինչ կետեր են։ Գիտեք, Արայիկ Հարությունյանը հիմա այստեղ չի, որպեսզի կարողանանք ճշտել, ինքը այսօր ոչ կարող է հակադարձել, ոչ հաստատել, տա Աստված վերադառնան մեր ռազմաքաղաքական վերնախավը, պատանդները, և ես վստահ եմ, որ ամեն հարց իր պատասխանը ունենալու է, ի վերջո իրենք խոսելու են, իսկ մնացածը մանիպուլյացիաներ են, ինչ-որ քաղաքական շահեր են հետապնդում, մարդիկ արդեն քարոզարշավ են սկսել, ձեր ասած անձից սկսած։